Ներողություն եմ խնդրում ձեզանից, երեկ գիտեք արդեն տեղ ունեցավ Սերժ Սարգսյանի հայտնի խոսքը հանրապետական կուսակցության խորհրդի նիստում, բնականաբար դա փոխել է քաղաքական գործընթացների ընթացքը և մենք այս պահին արդեն քննարկումների փուլում ենք, դա է պատճառը, որ պան Հովանիսյանը չի եկել։ Ժառանգության կողմից լիազորված եմ հայտնելու, որ երեկ Սերժ Սարգսյանի ելույթը հանրապետական կուսակցության խորհրդի նիստում նախագահի պաշտոնը զբաղեցնող անձին վայել ելույթ չէր։ Ոչ միայն բռնապետություն, այլև միակուսակցական պետություն դառնալու, իրական միակուսակցական պետություն դառնալուն ուղղացքը։ Կարող է իշխանապողությունը արագանա, կարող է Հայաստանի Հյուսիսային Կորեացումը արագանա, ես չգիտեմ, որ ուղին մենք կբռնենք, և ես այն մոտեցումն եմ միշտ ունեցել, որ կարևոր չէ թե ով է, այլ կարևորը թե ինչպես է, այսինքն ունի ժողովրդի վստահության քվեն թե ոչ, եթե մենք արդեն գնում ենք անձերի հետևից, արդեն որոշում ենք մենք, թե ով կարող է, ով չի կարող, դա ես համարում եմ ժողովրդավարության սկզբունքին հակասող։ Ոչ միայն բացականերն են, այսպես ասեմ, իրավական կատեգորիաները, այլև գործարար լինելը, այլև այլ անձանց բացակայությունները, այլև կեղծված ընտրությունները, դրանք բոլոր իրավական կատեգորիաներ են։ Մասնական վիրավորանքների դաշտ մտնելը ես բացարձակ չեմ ընդունում, բացարձակ չեմ ընդունում, առավել ևս յուրաքանչյուր անձ, որը թեկուզ բիզնեսում այդպիսի հաջողություններ է հասել, անկախնանից ինքը օժանդակություն ունեցել է, խթաններ այսպես արհեստական ունեցել է, թե ոչ, առանց կազմակերպչական մեծ ունակությունների չէ կա։ Բիզնեսը քրեական գործերի հետ կապված, ի՞նչ է սա նշանակում։ Որպես հանրապետության գործող դեֆակտո նախագահ կարող է հրահանգել, նամանավանդ, որ հարկային մարմինները եւ իրեն ենթակայել։ Հիմա ես շարունակեմ հարցի պատասխանը, բայց ցանկացած պարագայում, եթե դու այդ ինֆորմացիաները նախկինում ունեցել ես, նախկինում մամուլում հրապարակվել է ու որևէ գործողություն չես իրականացել, հիմա դա իրականացում ես, դա արդեն դառնում է քաղաքական հետապնդում, որտեղ արդարության սկզբունքը, հավասարության սկզբունքը ամբողջովին դու խախտում ես։